4 լիտր ջրին մի տնտեսական սապուն կամ գույնի համար, հոտի համար ուղղակի են սիրում հոտ եկող սապուները 100 դրամանոց, այդ որ կա ջորկում էի, մինչև էթելը 4-ից 5 թալ սոդա լցնում։ Ես ասենք միշտ զապասով եմ էլ եղել, արիելի են 250 դրամանոց են պարկուճները, որ կա, դրանից մի անգամ լցրել եմ ինքը հոտի համար էլի, որ տհաճ ախախադեսին տանենքը տհաճ հոտ ունի չէ սապունը։ Լավ մաքրում է, բայց հոտի համար մի պարկուճ էլ դրանից էի լցրել։ Առաջի 2 ամիսը էլի ոչինչ, զգում էինք, ինչ չունենք, խանութներից ինչ կարողացանք, բայց տավորեցինք տանը, գումար մի քիչ ունեինք, էդի հնարավոր օգտագործեցին, դե վերջում արդեն ոչինչ չկար, փող չկար, ուտելիքներ համարյա վերջացավ, հիգիենա պարագաներ չկար, այնքան որ վերջում հիշում եմ 2 հատ օճառ մնաց փոքր, արդեն սովորել ենք այդ օճառով լվացքի գել սարքել տնական պայմաններում, սոդայով բանով չգիտեմ արդեն տենց բաներ, ինչ-որ կերպ տենց հնարքներ էինք անում, որ կան։ Ամանների հեղուկով, ես իմ օճառով բանով ինչով ասիս, էպում էր որ բան սարքով։ Լվացքի փող, օրինակ ամանների հեղուկու ճարումս, կամ ես իմ ամանների հեղուկ, կամ օրինակ սապունը ճարումը, էպում շատացունում հեղուկ ալի դրում ամանի։ Էլի ամանների հեղուկ ասան։ Այս սովորական արիելը 1,5 կիլոգրամանոց, տվել է 5000 դրամ։ Այդ հլը որ կար է, որ կար հլը։ Այդ հլա որ կար է։ Սկզբից տալիս էին 3 հաց, հետո 2 սարքեցին, վերջում արդեն կտրոնով սարքեցին ամեն մարդու կես հաց, 100 գրամ։ Այդ էլ արդեն հաց, սպիտակ հաց չէր, բան, սև, կեսը խամբայից, կեսը սևալյուրից, տենց։ Ռուսները որ բերում էին, գնում մի քանի հոգի, ով կարողանում էր, գնում էր իրենցից առնում էր, բերում էր մի 3 տակ ավել ծախում էր։ Ձեթը, շիշը, իմաներ, դվեց ման։ Աղը, սովորական աղը 5000 դրամով։ Բեզին դվեց չմուժ եկալ Բլակադի ժամանակը, որ դուրս էին գալիս քաղաք, քեզանից անկախ մարդկանց դեմքին չես նայում, այլ նայում ես տեսնես դերքին ինչ կա, տոպրակի մեջ ինչ կա, որ հարցնես այդ որտեղից է, որ սկզբից եկանք ստեղ սովորություն էր, մի քանի օր դեր նայում էի մարդկանց տոպրակների, տենց ենքան ես ինձ հետո բաներ անում եմ, ինչ էր արդեն հանգստացում, ուրիք նայի։ Իրատ շեպը, թեպա ախպեր, մի քանի օր առաջ մին տեղ ասում գարի կոֆե եմ խմել, լավ էր համոյմ կոֆե էր, մերինք գարին սկզբից փորձեցինք, հետո մի քիչ այդ գարուխից խառնեցինք, դեսանք ավելի է համը լավանը։ Թավայի մեջ ղանձեմ անք, ոնց որ սեմուշկան, ղանձների, ոնց որ սեմուշկան որ գովում է, գնում հովանման, հենց սիսերը նորից, ոսպը նորից, գրեշկան նորից, սարքում, գնում դեմը։ Մենք կոֆե աղացը վերցնում աղում էինք։ արդեն աստվածքը շատ Սուրճը առանձին կար սիսերն էին բովում էին աղում սուրճի նման, ոնց որ սուրճի տեղը օգտագործում, հետո արդեն որ սիսերն էլ չկար բան էինք անում, ես ու կիսուրս ուղղակի որոշեցինք գրեչկան էինք բովում, ոսպը, մեկ էլ գարոխը, ինքը լրիվ բովել ենք խառնել իրար, որովհետև առանձին գրեչկան որ անեինք, այն համը չէր ստացվելի, փորձեցինք համադրություն անենք համերի, խափում ենք էլի կոֆեի նման, բլենդերով էի աղում են մանր ինքը որ ունի կոֆե աղալու բան, անգամ մի անգամ կոֆե էփելու բան չկար, вообще ոչ հոսանք կար, ոչ գազ կար, բոստան ունենք էլի սեփական տուներ, մենք այնտեղ որ մնում էինք, ավելն էի բարել։ Շատ փիս կոֆեի կարիք ու ոչ լույս կա, ոչ գազ կա, ոչ մի բան, սպիրտ էլ չկար, տանը չոր էր, որ գոնե դրանով ավելն էի բարել, դրսում կոֆե էինք դրել վրան։ Փողը կար, բոմբոլ փողը կար, բայց բան չկար, որ առնես ուտես։ Բոստանները կուր, թյուրություն չէինք, ճարան որ տանենք պոստում ծխենք, բայց քաղաքապետարանի հատեք սուպերմարկետն է եղել,
որ պահեսները, յաշիկները մջև պատալոկ շարած, բլոկնեն, բայց պոստում զինվորը առանց սիգարետ։ Զինվորի վրեն ծախում էր։ Հայկական սիգարետ չկար։ Դեն պասկական սիգարետն էր, պաշկան 2-3 Գիշերը ուժամի, զանգում էին, որ էշից տեղը Պաշկան 35, բլոկը 35-40 հազար էինք տալիս։ Ռուսներն էին ծախում։ Ռուսներն մեր թութը ծանր է, Ստեփանակերտ, ուղակի բերեմ էին, նենց 3 հատ տերևը, 3 հատիկ տերև, 3000, 2 ծախում էին, դևուն ուժդենի պիտի, եթե ծխող ես, պիտի արնես ծխես, չորացնում էին պեչի տակի, պեչի վրա, որ շուտ դառնա, որ շուտ ծխես, այդ վաղթը վարշ է։ Ինչի մեջ էիք փաթաթում։ Կազետ, տետրակի թուղթ, ես ներկապահին ենա Ղարաբաղից, ծե բերած մի քիչ, մի քաշելու ենա թյություն ունեմ, ծե Ղարաբաղից եկած թյություն։ Գոլ ջոյի մեջ, տակ ջոյի մեջ, աղում է վիշան, որ իր են աղում դուրս գա, աղում, գույնը փոխմել է տեղում ասա ջոյը։ Հետո հանում եմ կախում, չորացնում, նորից պշորն է սարքը վերցնում, թղթում հատատում, սեստի գրիչը վերցնում եմ, ես թղթում, սև շորտանիս գլիքսում, վերցնում, մեջ հարացում տարավաղով,